Gayet olarak çişpaha yer zamanaka yer kurtasay manumay manumay pinçe ver yer esar ait oynay ay sarıç sat ay sana para ke zonumur dinler ay sarıç sat hala sana bir şanı çöne zonumur dinler Kur'an'a esar ay emmer bağırma çatakları masin Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք հասկացել ենք այս հրապարակում։ Այս հրապարակում քիչ հետո կտեղադրենք վրաններ և համապատասխան միջոցներ, որպեսզի գիշերը կարողանանք անցկացնել։ Համաձայն եք։ Պատրաստ եք։ Ծավալ կամ։ Ծավալ։ Երկրորդը։ Վաղը առավոտ։ Ժամը 8-ից սկսած սկսած մենք սկսում ենք մասշտաբային անհնազանդության բողոքի ակցիաներ։ Շատ էի չեն սպասում ես որվա։ Պատրաստ եք։ Վերջած քո։ Ուրեմն, վաղ առավոտ 8-ից սկսած սկսում ենք սրանց իշխանազրկելու պրոցեսը։ Սա իշխանազարդում չէ։ Սա Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիների սահմանադրական իրավունքն է դուրս գալ պայքարի և քրկապատակ իշխանությանը րոպե առաջ հեռացնել։ Հեռացնել հանուն Արցախի, հանուն Հայաստանի և հանուն հայ ժողովրդի։ Այո։ Ես ոչ եմ անում, մեր հայրենակիցներին, ասել էի դեր 4 օր առաջ, ամսի 1-ից հետո անձնական աշխատանքներ չպլանավորեք։ Վաղը Հանրապետության բազմատիպ փողոցներ, մայրուղիներ լինելու են փակ։ Այո։ Իսկ ո՞վ է դա անելու։ Մենք բոլորս։ Սիրելի հայրենակիցներ, Բաղը կենտրոն համայնքում հատկապես, որևէ մեքենայի շարժ պետք է չլինի։ Այո։ Ո՞չ եմ անում մեր հայրենակիցներին, ուսանողներին։ Բաղվանից սկսենք դասադուլ և գործադուլ։ Այո։ Սիրելի հայրենակիցներ, Առաջկա օրերին ես վերևություն եմ խնդրում այդ բոլոր քաղաքացիներից ու անհարմարություն ենք պատճառելու։ Բայց պետք է հասկանանք օրերի հարցը։ Այս քանի օրը պետք է ներբենք, տանջվենք, զրկանքներ կրենք, ընկնենք, վեր կենանք, բաժիններում հայտնվենք, բայց դա շատ կարճ է տևելու։ Դրանից հետո Հայաստանում լինելու է հանրաշխություն, արդարություն, ազատություն, միասնություն։ Այո։ Ուրեմն ինչ ենք անում։ Նորից եմ կրկնում։ Վաղը առավոտ 8-ից սկսում են խաղաղ անհնազանդության ակցիաները։ Սիրելի հայրենակիցներ, ցանկացած գործ, խնդրում եմ ուշադրություն, ցանկացած գործ հաջողելու համար պետք է լինի կարգ կանոն և կազմակերպվածություն։ Առաջին պայմանը, երբեք այլ հայացքներ ունեցող քաղաքացիների հետ կոնֆլիկտի կամ կրդի չեք բռնում։ Մենք մի քանի օր առաջ պայմանավորվել ենք։ Իրենք մեր քույրերն ու եղբայրներն են, մեր հայրենակիցներն են։ Իրենք պետք է բացատրենք, հասկացնենք, որ մենք առաջին հերթին նաև պայքարում ենք իրենց համար։ Երկրորդը, մենք անկարգություններ չենք անելու։ Բայց նորից եմ ասում, վճռական մինչև վերջ և կազմակերպած գնալու ենք առաջ։ Այո։ Ուրեմն, վաղ առավոտ բանից դասադուլ անհնազանդության ակցիան է։ Սիրելի հայրենակիցներ,
անընդհատ ինձ գրում եք, մեր բոլորի գործընկերներին, հարցում եք, ինչ անեմ, իմ դերը որն է, յուրաքանչյուրը յուրովի դրսևոր է ձեր բողոքի ակցիան, յուրաքանչյուրը փակեք ձեր հայատի փողոցը, ձեր բակի փողոցը, ձեր գյուղի փողոցը, ցույց տվեք, որ սրանք իշխանություն չունեն, Հայաստանում իշխանությունը այս հրապարակն է և ժողովուրդը։ Ուրեմն, հիմա, մինչև ժամը 6:30, 7:15 պակաս, մենք հարավակը դադարենք տալիս, տեղադրում ենք վրանները, վառարանները, ստեղ մեր օջախն է, Հայաստանի իշխանությունը ստեղա, պայմաններ ենք ստեղծում, ժամը 7:15 պակաս մեր հանրահավաքը շարունակում ենք։ Մեր բոլոր այն քաղաքացիները, ովքեր կորոշեն տարբեր պատճառներով, որ գիշերը այստեղ չեն մնալու, խնդրում ենք առավոտ 8:15 լինենք հրապարակում։ Այսօր մեր միջոցառումը չի ավարտվել, շարունակում ենք ստեղ 7:15 պակաս սկսում ենք։ Պատրաստ եք! Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, այս է ժողովրդի ուժը, ու այս ուժը երբեք չի պարտվելու։ Գնացինք։